Ես մեն մի պահ լավ չհասկացա, ես նախագծում եմ լեի կարտացե, որ դեսպանատանը առաջարկվել է դուրս գալ այդ տարածքից, մենք ենք ուզում շատ վաղուց դուրս գանք այդ տարածքից, որովհետև ես ճիշտ անձամբ չեմ եղել այնտեղ, բայց նրանք ովքեր եղել են եւ պատմում են եւ այն լուսանկարները տեսել եմ ես, ամենայն հարգանքով եւ շնորհակալությամբ եմ մարդկանց, ովքեր այդ տարածքը տրամադրել են, բայց կներեք, իրան հարգող պետությունը չի կարա այդ տարածքը համարի դեսպանատում։ Իմ կարծիքը էտ է, եւ ցավոք մենք շատ տեղերում այս խնդիր ունենք։ Բա ասում ենք դիվանագիտությունը, բա ուր է մեր դիվանագիտությունը։ Մեր դիվանագիտությունը մի զբոսայգի մեջ, մի հատ իշաոտնուկ դրած վրան նստած է, մի հատ մեր դրոշն է վերևը կախած, ասում ենք սա մեր դեսպանատունն է։ Եվ իմ անձնական դիրքորոշումն ա եղել, որ մենք բոլոր տեղերում պետք է ունենանք պատշաճ դեսպանատներ։ Եվ դա չի կարելի եւ անթույլատրելի է, անհասկանալի է, որ մենք Մեծ Բրիտանիայում միջև այսօր այդ վիճակում ենք։ Միտեղ տանիքն է կաթում, միտեղ չգիտեմ, հատակն է ծակ, միտեղ բանը պատուհանը բանը չկա, չի կարելի, սա հասկանում եք, սա անթույլատրելի է։ Եվ իմ դիրքորոշումն ա եղել, մենք վաղուց ենք ուզում Լոնդոնում էլ ուրիշ տեղերում էլ շենք ձեռք բերենք, բայց պարզվում ա այդ էլ մի տարբերակ կար, որ վերջնական գործարքը չստացվեց ինչ-ինչ պատճառներով, մյուս տարբերակը էսա, որը այո, մենք Հայաստանի Հանրապետությունը Լոնդոնում 17 միլիոն ֆունտ ստերլինգով առնում ա դեսպանատուն, որը Հայաստանի Հանրապետության սեփականությունն է եւ այդպիսին լինելու է։